Այ մի փոքր եկեք բացենք այդ նախագիծը, որովհետև ես ուզում եմ նաև այս զրույցի ժամանակ մենք ներկայացնենք, թե ինչ է իրենից ներկայացնում բանկային համաներում նախագիծը, որը դուք եք առաջարկում, և ինչ է իրենից ներկայացնում վարկային արձակուրդը, որ դրանք տարբեր բաներ են, մեկը մյուսին չեն խանգարում, և բացատրենք մարդկանց, թե ինչ են այս առաջարկները և ումից է պահանջը իրականում, որովհետև գուցե լինի տպավորություն, որ ձեր պահանջը բանկերից է, այնինչ ձեր պահանջի հասցեատերը... Մեր պահանջը ոչ թե բանկերից է, այլ թիվ 1 պատասխանատուից, ինչպես նաև Կենտրոնական բանկից, որին որ արդեն իսկ, ներողություն, 7 տարի առաջ, 2019 թվականին է տրվել հանձնարարական, և մենք հիմա 2026 թվականի օգոստոսի 12-ն ենք։ Եվ այնպես է անցել է 7 տարի, և եթե Կենտրոնական բանկը չի կատարել երկրի ղեկավարի հանձնարարականը, ուրեմն այստեղ կա անվստահություն հայտնելու թե Կենտրոնական բանկի նախագահին։ Իսկ գուցե Կենտրոնական բանկը չի վստահում երկրին ղեկավարին։